Բարև բոլորին, բանը, թեման կոչվում է ինչպես ես շինեցի Barcamp-ի կայքը, բայց այդ ուղարկեցի ու ջոգեցի, որ մենակ ես չեմ շինե, բոլորը մի քիչ շինել էին, հենց որ բանը համ այս ընդհանուր սփիչը վերաբերվում է համ Barcamp-ի թմին, ով որ ամեն ինչ արեց, որ սայթը տեղի ունենա համ մեր թմին, մեր developer-ներին, QA-ներին եւ այլն, հա։ Ես Արմանն եմ, ես product manager եմ Mind-ում, Mind-ը զբաղվում է development-ով տարբեր տիպի պրոյեկտների, հա, product design, software development եւ այլն, ու տենց մոտապես մի 40-50 տարբեր տիպի, տարբեր բարդության պրոյեկտներ են կարել, ու Barcamp-ը իրանցից մեկն է։ Ու երբ որ քեզ գալի ու ասում են, որ մենք ուզում ենք դու site սարքես, կա երկու ճանապարհ այդ կետից, հա, կամ դու սարքում ես site, կամ դու սարքում ես թվային product, որը որ ինչ-որ user-ների համար խնդիր է լուծում եւ իրանց համար արժեք է, հա, ստեղծում։ Մենք սովորաբար գնում ենք այն երկրորդ ճանապարհով, փորձում ենք հասկանանք, то есть շատ հեշտ է, հա, ասենք ասում ես event-ի սայթը, հա, օքեյ, ինքը պետք է ունենա agenda, ինքը պետք է ունենա speaker-ներ, ինքը պետք է ունենա, չգիտեմ, ինչ-որ մի երկու բան է կարող է հիշես, ինչ-որ մի բան սարքես, այդ site կլինի ու այդ site-ը կաշխատի, հա։ Բայց հիմա ես ուզում եմ ցույց տամ ինչ-որ մի հատ մոտեցում, որ հիմնականում մենք ենք կիրառում ու ինքը բերում է նրան, որ product-ները մի քիչ ավելի շատ մտածված են լինում, ավելի user-ների need-երը address անող են լինում եւ ավելի բան են լինում, խնդիրները իրենց վրա քիչ է, հա, լինում։ Հիմա հարց առաջում ինչ խնդրեմ ունեն Barcamp-ի user-ները, չէ՞, վրոդի IT-շնիկներ են, պետք է խնդրեմ չունենան, բայց արի ուտես, որ սկզբից պետք է հասկանանք ընդհանուր ինչ տիպի user-ներ կան, որ հասկանանք իրանցից ամեն մեկի խնդիրները, հա։ Ու Barcamp-ի շուրջ հետեւյալ լսարաններն են, որոշ դեպքերում իրանց կարող է անվանեն պերսոնաներ, հա, որոշ product-ների դեպքում ինչ որ specific use case-ով user-ը իրան անվանում են պերսոնա, ստեղ ինքը ալ շատ audience է, հա, որը որ տարբեր համ content consumption need-եր ունի, համ ինչ որ ուրիշ հարցեր ունի, հա, որ ուզում է ինքը սայթում գտնի։ Ու մենք բաժանեցինք հետեւյալ տիպի user-ների՝ բուն մասնակիցները, մեր բոլորի պես, speaker-ները իմ բոլորի պես, причем բանը speaker-ները կարան լինեն local եւ արտասահմանցի ու ինչի են իրանք առանձնան, որտեղ իրանք տարբեր բաներ ունեն, content need-եր ունեն, հա, հեսա դրան կհասնենք։ Սպոնսորներն ու partner-ները այդ մի հատ ուրիշ աուդիտորիա է իրան need-երով, իր սպասելիքներով կայքից, կամպանիաները, որոնց մի մասը սպոնսոր են, մյուս մասը իրանց աշխատակիցներին մոտիվացնում են, որ գան speech անեն, կամ ինչ որ ձևով ուզում են նպաստեն, հա, event-ի կայացմանը, իրանք առանձին լսան են, վալյունտորները եւ բաները, պրեսան, հա, որը որ հետաքրքրվում է event-ով։ Հիմա նայեք, հիմա դրանից հետո մենք գնում ենք ամեն տիպի user-ի, need-երի ու խնդիրների մեջ, հա, ինչ խնդիրներ կարաս այդ մարդը ունենա, որը որ սայթով պետք է լուծվի։ Հիմա օրինակ մասնակիցները իրանք ուզում են տեսնեն այս event-ը, որ պետք է տեղի ունենա, մեջը ինչ կա չկա, հա, ովքեր են սպիկերները, արտասահմանից ով է եկել, t-shirt-ները ինչ տեսք ունեն եւ այլն։ Նաև agenda-ին են ուզում ծանոթանան, ինչ speech-եր են լինելու ու այդ պետք է իրանց եւ նախքան եւ event-ի ընթացքում։ Եվ event-ի ընթացքում իրանք արդեն հիմնականում ստեղ են լինում, որտեղ որ ավելի կարևորվում է mobile experience-ը, հա, դրա համար ոնց որ առանձին նաև ուշադրություն է պետք լինում դարձնել այն մարդուն, ով որ հիմա նայում է մյուսը ուր է գնալու, հա։ Իրանք ուզում են ինչ-որ նոր բան սովորեն, նոր մարդկանց հետ ծանոթանան եւ expand անեն իրանց network-ը, հա, ճանաչեն նոր մարդկանց, կոպիտ ասած։ Սպիկերները, իրանք նորից, հա, ուզում են տենան ինչ կա, ովքեր են լինելու, ինչ սպիկերներ հետ իրանք network կանեն Barcamp-ի ընթացքում, իրանք ուզում են կանան ռեգլնեն որպես սպիկեր, իրանք ուզում են լավ content ստեղծեն ու այն մարդիկ, ովքեր որ այդ content-ը, ում համար այդ content-ը ստեղծվել է, կարողանան հասանելի դարձնեն իրանց համար։ Իրանք ուզում են իրանց բրենդը ստեղծեն կամ զարգացնեն, հա, որպես մասնագետ, այդ թվում իրանք ուզում են այդ կոնտենտը մի անգամ չսարքեն, հա, օրինակ որպես սպիկեր ամենադեմոտիվացնող բանն է, որ դու մի հատ բան ես սարքում, դա մի տես լրվում է ու վсё ինքը էլ չօգտագործվեց, հա։ Ու սպիկերները, որոնք որ արտասահմանից են, իրանք նաև կարող է ուրիշ հարցեր ունենան, հա, Հայաստանը ինչ է, իսկ ապահով է Հայաստան գնալ, իսկ Հայաստանում ինչ է կարելի անել, իսկ հյուրանոցները լավն են, իսկ չգիտեմ, ինչ որ entertainment կա, թե չէ, հա։ Եվ ոնց որ դրա համար կարող է սայթը նաև նույնպես ինչ որ մի հատ սեկցիա ստիպված ունենա, որ այդ user need-ը կամ ասենք այդ աուդիտորիայի content consumption need-երը փակի։
կամպանիաները, որոնք որ ուզում են ինչ-որ մի լավ բան անեն community համար ու community-ն իմանա, social responsibility-ն բան անեն, իրանց որպես գործատու գովազդեն եւ նաեւ բան անեն, իրանց մասնագետներին գովազդեն։ Ու նաև չմոռանանք կայքի ադմինների մասին, որոնք որ ամբողջ կայքը պետք է սարքեն, դա էլ մի հատ ինչ-որ պերսոնա կայքի տեսանկյունից, որի համար իր ինտերֆեյսն է պետք, իր ֆիչերները եւ այլն։ Ուսաբար ադմինների մասին բոլորը մոռանում են, բայց պետք է միշտ հիշել, որ ադմինը նույնպես մարդ է, ու չի կարելի իր համար ստեղծել ինչ-որ ահավոր բան, որով որ ինքը պետք է տառապի, հա։ Հիմա հետաքրքիր է նա այս տիպի սայթերի հետ կապված, որ user-ի expectation-ները ու need-երը ժամանակի ընթացքում փոփոխվում են։ Եվ դա կապված է նրանից, որ event-ը ինքը ապրող ինչ-որ մի հատ բան է, որը որ ունի state, երբ որ հաջորդ event-ը հələ պլանավորվում է, իր այդ event-ի մասին ինչ-որ ինֆորմացիա է գալի, կարող է ինչ-որ teaser-ներ գան։ Հետո event-ը հայ-հայա պետք է սկսի, այսինքն հայտնի է իր date-ը, կարող է հայտնի լինեն որոշակի սպիկերներ, կարող է արդեն mic-eki swagger-ը, հա, լինի ինչ-որ tease լինի բան սայթի վրա։ Հետո event-ը ընթացքում է, դե արդեն ինչն է կարևոր, ինչա հիմա տեղի ունենում, այս ժամից սկսած ինչ event-ներ կան, ովքեր են սպիկերները եւ այլն եւ այլն։ Ու նաև երբ որ event-ը վերջանում է, պետք է ինչ-որ summary լինի սայթի, որ ինքը այդ event-ը բրծած վիճակում չլինի, հա, այս live stream-ը սենց այդ վերջին կադրի վրա, ու մարդիկ մտնեն ու ինչ-որ տեսնեն անցած barcamp-ը, ինչ էր նախ անցածը, ինչ էր, ինչ տիպի ժամանակ, անցկացին իրենց նկարները տենան եւ հիանան իրանցով, հա։ Հիմա, որպեսզի նմանատիպ սայթը սարքվի, երբ որ դուք user-ի տիպերը ու need-երը ջոկեցիք, պետք է անպայման մի հատ research homework անել, որտեղ մենք աշխարհի ամենախելոք մարդը չենք։ Անպայման պետք է նայել ուրիշ կայքեր, ուրիշ պրոդուկտներ, ուրիշ event-ի սայթեր, որտեղ իրանք այդ ձեր ճանապարհով meetup արդեն անցել են, հա։ Եվ սա նրա մասին չի, որ պետք է copy անել, հա, այլ սա նրա մասն է, որ պետք է տեսնել ինչ feature-ներ է նմանատիպ պրոդուկտը ունենում, հա։ Եվ երբ որ դուք իմանում եք դա, դուք փորձում եք նաև բան անեք, հա, սենց անցնեք օրինակ, հա, էսի հենց մեր research-ից է, ինչ որ միտեղ տեսանք, որ ինչ որ խանութ ունեն, որ իրանց 5 տարիների mic-եկն են ծախում ու այդ բանը փողը գնում է charity, հա, առաջարկեցինք barcamp-ը ասեց լավ բան է, բայց հիմա չէ, հա։ Անցած սպիկերները, այս տարվա եկածող սպիկերները, ինչ որ highlight-էր անցած event-ներից, հա, այսինքն սենց հերթով դու նայում ես ու ինչ որ ամեն սայթից մեկը ջոգում ես, օ, այս հետաքրքիր լուծում է։ Օ, իսկ էսի կա կարող է մեր user-ներն այս խնդրեմ ունեն, որ այս functionality-ն իրանց պետք է, հա։ Ոնց որ դու քո այդ brainstorming process ու ես խորհուրդ եմ տալի research-ը միշտ անել քո սեփական brainstorming-ից հետո, որ ինքը քեզ ինչ որ մի հատ ուղղությամբ հանգարցակի չտանի, հա։ То есть դու ոնց որ այդ քո over your thinking մի հատ layer-ել ավելացնես, որ համոզվես, որ սաղ ճիշտ է, հա, արած։ Ու գարանտիա եմ տալի, որ դրանից հետո ինչ որ իդեաներ նոր կծնվեն, որոնք որ ոչ մի տեղ չկան, այլ պրոստը ինչ որ սենց դեմ արդու ուղեղը տենց է, ինչ որ բան է տենում ու ինչ որ մի հատ նոր բան է մտածում։ Դրանից հետո, երբ որ մենք հասկացանք մոտավորապես ինչ ենք ուզում, ում համար ենք ուզում սարքենք, գալիս է ժամանակը user flow-երի գծելու։ Ինչ պետք է մեր user-ը կարանա մեր app-ի մեջ անի, հա, հələ նայեք, որ ոչ մի screen design չի նկարվել, ոչ մի տող կոդ չի գրվել, հա։ Մենք նայում ենք, հա, user-ը պետք է մտնի, օրինակ, եթե ինքը բանն է, հա, attendee է։ Ինքը պետք է կարողանա մտնի, banner-ի վրա call to action-ը տենա կամ nav-bar-ում կտցնի, ֆորմալ լրացնի։ Կարա մտնի վիդեո արխիվ, search անի, speech գտնի, speech-ից speaker գտնի կամ speaker-ից speech գտնի, հա։ Ու սենց ոնց որ դու պատկերացնում ես ինքը քո սայթում մոտավորապես ինչեր կարա անի, ոնց է ինքը շարժվելու, պետք չի շատ դետալնի դա լինի, կարելի է ինչ որ մեծ ու ամենահիմնական functional block-երում, հա, այսինքն մարդը եկավ գրանցվեց, մարդը եկավ մի հատ speech նայեց, հա, եւ այլն։ Այսինքն այս տիպի մի հատ դիագրամ կա։ Ու դրանից արդեն հետևում է իր ֆունկցիոնալ դիագրամը, ստե բան չի երևա, բայց մեկը developer-ները կոդ գցում են էկրանին, ես երևի կարամ։ Ստե ինչ է, հա, կոպիտ ասած բան է, գրածա barcamp, ստե գրածա website, ստե գրածա admin, ստե admin-ի high level feature-ներն են, իրանց խորանում են ներքին feature-ներով կամ attribute-իկով, հա, օրինակ admin-ը պետք է ունենա create a speaker, speaker-ը create անել, պետք է իր name-ը, job-ը, surname-ը, չգիտեմ, ինչ որ անցած տարիներին իրան կանաս կպցնես եւ այլն, հա, այսինքն սա feature block-եր են եւ արդեն ինչքան դուք ավելի խորանում եք այս process-ի մեջ, այս ծառը ավելի խորանում ու ավելի sense դետալնի է դառնում։
ինչ որ պրոֆիլի ատրիբուտներն է սկսում ըտե բան անել, հա, ուրվագծվել, ըտե սկսում է ինչ որ բանը, չգիտեմ, ստե ինչ աշ էսը չեմ կամ դաշտ։ Հա, վիդեո արխիվը, հա, ինքը ունի filter by tag, ինքը ունի search, ինքը ունի list of searches, ինքը list of years, ինքը ունի list of speakers եւ այլն։ Հա, այսինքն ասենց սաղ, որ դու մոտապես պատկերացնես։ Որովհետեւ UX-ին դու չես կարա գնաս ու ասես, գիտես, ինչ մի հատ event-ի site գծի։ Դու իրան պետք է ինչ որ input տաս, որ ինքը այդ input-ը ստանա եւ հասկանա user-ը, ինչ user-ն, ինչ need-եր են, ինչա business need-ը, ինչա բանը, հա, user flow-երը եւ այլն։ Ու կստացի այս փուլում արդեն в принципе UX-ը սկսում է քո հետ աշխատել, հա, դու սկսում ես ներգրավել, ասում ես արի մի հատ ոչ մի այս է need-երը, մի հատ արի իրար հետ հասկանանք բանը, հա, user experience-ը ոնց կարա լինի։ Բայց լավ UX-ը իրականում ամենասկզբից է պետք է քո հետ լինի այս process-ում, ինքը պետք է նաև համ business need-երից հասկանա, կարողանա հասկանա այդտեղ որտեղ է կոմպրոմիսը user need-երի ու business need-երի, որտեղ տենց ելնում է, էլի։ Չգիտեմ, օրինակ որպես կարա իմ մոտ մի հատ դեպք կա եղել, որ ասում էին, չգիտեմ, ուզում եմ վատ ծախվող տրեյնինգները բաների տակ լինի, հա, դա business need-էր, որ իրանք ավելի շատ ծախվեն։ Բայց հետո որ դու խորանում ես user need-երի մեջ, ասում ես իսկ ինչ են իրանք վատ ծախվում, որն է ավելի վատ ծախվում, հաշվապահությունը թե IT-ն, ասում է հաշվապահությունը։ Ասում ես կարող է հաշվապահությունը ավելի վատ է ծախվում, որտեվ խոսքը ինքը պահանջարկ չունի։ Ասում է կարող է, ասում եմ իսկ կարող է, այսինքն դու պետք է միշտ կոմպրոմիսի գաս, այդ user-ը որ մտնելու է ինչ է ուզենալու տենա եւ ինչ է ուզենալու անի, նրա հետ թե բիզնեսը ինչ է ուզում, ինչ value, ինչ KPI է ուզում տշի վերև, հա։ Ու դրանից հետո դու գրում ես նաև user story-ների, high level user story-ները, դեռ epic-ների կամ ինչ որ մի քիչ ավելի ցածր մակարդակով, որը որ արդեն մուտք է լինում եւ UX դիզայների համար եւ արդեն developer-ներն են կանում ինչ որ estimation-ների եւ ինչ որ architecture-ի setup անել եւ այլն, հա։ Օրինակ այս փուլում արդեն в принципе admin-ի հիմքը կարա դրված լինի, հա, որտեվ solutionist-ները parz են, իրանց ատրիբուտիկան parz է, հա, այսինքն նու back-end-ի մի մասը ու admin գրողը այստեղ սկսեց արդեն աշխատել, հենց որ այս ծառը պատրաստ էր։ Ու դրանից հետո գնում է sketching-ի ու wireframing-ի փուլը, ես այստեղ մի հատ իրան minimize կանեմ, որ դուք կարողանաք տենաք։ Մենք բռնում ենք միշտ ու անպայման բան ենք անում, wireframe ենք անում, լրիվ state-երով site-ի ու անպայման մի հատ պրոտոտիպ ենք սարքում, ուպս, ոնց անեմ, էսի scroll-ը լինի, հասկացա։ Ոչ իմ, ինքը ոնց որ այդ site-ի ապագա տեսքն է, բայց հələ որ ոչ մի գույն չկա, ինքը մենակ ոնց որ այդ functional diagram-ան եւ ոնց որ մեր կլիենտի տրված requirement-ները բերում է ինչ որ visual տեսքի, որը որ կարա կլիենտը արդեն տեսնի, զգա, կտցնի ու ավելի խելամիտ feedback տա, հա, դրա վրա, որտեվ այս ծառերը եւ բանը իրանք սորական մահկանացուներ մի քիչ ավելի բարդ են, քան ասես մի հատ նկար տեսնել, հա։ Օրինակ սա site-ի մի state-ն է, հա, երբ որ ինքը պետք է հայ-հայա սկսի, հա, մենք գիտենք, որ ինքը ամռանը սկսում է։ Իսկ այս end state-ն է, նույն age-ի, որտեղից որ արդեն ինքը in process է, ստե ինչ որ agenda-ից մի հատ կտոր կա, ցույց է տալիս արդեն speaker-ներ, որոնք որ speech-եր ունեն եւ այլն, հա։ Ու այս էլ բաններ, վիդեո արխիվի edge-ներ, ստեղ էլի ինքը կա ֆիլտրներ, հա, այսինքն որ մոտավորապես parz-ելի, բայց ինքը wireframing-ի էլ, հա, մի քանի փուլ կա sketching, կա wireframing ու կա high fidelity wireframing, հա, այսինքն high fidelity wireframing-ի վրա արդեն ավելի հստակ տեքստերից սկսած ամեն ինչ կա, որ հասկանալի է լինի, ոնց է, եթե այդ տեքստը եկավ ճպածը, ինչ տեսք է ունենալու սայթը, էլի։ Էտա տենց։ Դրանից հետո այս կոնկրետ պրոյեկտի համար մենք նաև visual identity-ն ենք develop արել, այսինքն հայերեն ասած branding-ը, հա, ու լոգոտիպ, գույներ եւ այլն event-ի։ Շմի քիչ շատ visual identity էր, քան branding։ Ստեղ իմաստը ինչն էր, որ մենք ուզեցանք այս հին սիմվոլը, որը որ ինչ-որ Wi-Fi-ի է նման, որ երևի մարդկանց կեսը ուժը չէր ջոգում, այս ինչ էր նշանակում, փոխեցինք մի քիչ ավելի modernize արեցինք, որտեղ այս campfire-ի թեման պետք է մնար ու բայց իրան մի քիչ ավելի մոդեռն, ավելի նոր դիզայն վեյնյաներին համապատասխան սարքեցինք, գույնային պալետ ընտրվեց, հա, այսինքն մենք պատրաստում ենք, որ այդ wireframe-երը հիմա պետք է սկսեն final design-ի, հա, վերածվեն, դրա համար անպայման պետք է visual identity, առանց դրա դու չես կարա սկսես։ Ու հենց այս գույները, typography-ն եւ լոգոտիպը եղան, մենք այդ
լագատիպի կիրառությունը տվեցինք wireframe-երի վրա, հա, հիմա որ նայեք, դա ոնց որ այն նույն wireframe-ն է, ոչ մի բան իր վրա համարը թե չի փոխվել, բայց ինչ որ էքսպերիմենտներ են արած, դե մի երկու հատ ամենահաջողն եմ, հա, բերել, օրինակ եթե տեսնեք AS1-ը ավելի նման է հիմիկվա սայթին, որը որ ռիլիզ ա եղել, բայց մի քանի տարբեր գունային գամայով, ինչ որ մի քիչ ավելի սիրենիվի, մի քիչ ավելի sense, մի քիչ ավելի նենց կոնցեպտներ են, հա, եղել։ Ու երբ որ մենք ընտրեցինք կոնցեպտներից մեկը, տվյալ դեպքում այս կարմիրը, մենք արեցինք իր վրա final design։ Իսկն հիմա որ նայեք, էսի արդեն եթե էսի կոնցեպտներ որ ցույց տանք, որ branding-ը ոնց է իր վրա աշխատում, այս արդեն ռեալ ավելի մտածված եւ ավելի ոնց որ մեր իդեալոգիային սկզբնական համապատասխանող մի հատ սայթ է, ու եթե տեսնեք ինքը արդեն ավելի շատ էջեր ունի, ավելի շատ բաժիններ եւ բան։ Ու դրանից հետո արդեն դու գծում ես ոնց որ լրիվ էջերը դիզայնի ու ինքը պատրաստ է որպեսզի մտնի development։ Development երբ որ մտնում է, այստեղ շատ կարևոր է դառնում արդեն execution-ը, այսինքն project management-ը։ Այստեղ բանա, առանց լավ պրոյեկտ մենեջերի ու developer-ների չես կարա development անես, բնականաբար, այստեղ կարևոր է որ լավ սպեկեր գրված լինի ու եթե դու այն արխիտեկտուրան սկզբից դնելով գաս, հա, սա երևի ավելի շատ PM-ներին ովքեր որ այստեղ ներկա են, եթե դու վերևից աշխատելով ավելի դիտալնի գաս, այս սպեկինգի մասը ավելի հեշտ է ալնում, որտեվ դու արդեն ուղեղիդ մեջ կառուցած ես լնում ամբողջ բանը, արխիտեկտուրան, հա, պրոյեկտի։ Ու պետքա բալանսի գաս, то есть սրա օրինակ այս տիպի պրոյեկտի սպեկը հաշվի առնելով իր admin կան կարող է ահավոր երկար լիներ, то есть կարող է չգիտեմ մի 4 ամիս ես նստել այդ սպեկը գրեի, հա։ Ուստեղ դու պետք է կոմպրոմիսի գաս, թե ինչքան ես դու գրում ու ինչքան ես դու խոսում developer-ն հետ, հա, որտեղ agile-ը ինչ է ասում, հա, we prefer human interactions over comprehensive documentation, չէ՞, որ այս տիպի մի բան է անում։ Ուստեղ ոնց որ դու պետք է developer-ների հետ ջոկես ինչը պետք է նկարագրվի, որտեղ եթե չնկարագրվի խնդրեմ կլինի ու ինչը որ կարելի է ընթացքում ստենդափերի կամ իրանց հետ հանդիպումների ժամանակ իրար հետ որոշել։ Խնդիրը ինչումն է, որ առաջին օրը պրոյեկտի, երբ որ development-ը նոր պետք է քիչ լինի, դու շատ ավելի քիչ բան գիտես իր մասին, քան օրինակ չգիտեմ, մի ամիս հետո ու քեզ էլա ձեռ տալի ինչ որ ավելի high level-ից sense իտերատիվ իրան խորացնելով գնալ, որտեվ developer-ն էլ է սկսում տիրապետել պրոյեկտին ու ինչ որ ավելի հստակ են էլի քո համ requirement-ները, համ estimation-ները, համ problem-ները, որոնք որ լինում են։ Ու երբ որ էդ էլ է վերջանում, իսկ էդի կարա երբեք չվերջանա այդ փուլը, հա, եթե բախտները չբերի, ինքը մտնում է տեստինգ ու մտնում է արդեն տեստինգից հետո ռիլիզի փուլ։ Ուստի տեստինգն էլ, հա, ինքը պետք է ոչ թե բզբզալով կտցնելով լինի, այլ պետք է տեստերը սպեկը կարդա, այդ սպեկը վերածի ինչ որ test case-երի, դու պետք է acceptance criteria-ները անպայման user story-ում անպայման acceptance criteria-ները ցանկալի է գրել, շենց պրոյեկտում չի գրվել, բայց բանը որ գրես քո տեստերներն էլ, հա, ոնց որ ավելի հեշտ կկանան իրանից վերածեն test case-երի ու ընդհանուր պետք է համակարգվածություն լինի այդ որակի կառավարման մեջ, հա, այսինքն դու պետք է ունենաս մի հատ տաբլիցա, որտեղ որ այդ test case-երն են, այս test case-ը երբ է ստուգվե, ինչ որ regression-ի checklist ունենաս, sanity checklist ունենաս ու իմանաս, էլի վերջին ինչ վիճակում է պրոյեկտը, որտեղ եթե դու այդ ոչ մի ձև չկառավարես, տեստերը ասելու է դե տեստած է, բայց չես իմանալու ինչն է տեստած, հա։ Ու երբ որ ամեն ինչ արված է, ռիլիզ ալնում, դու կարաս մի քիչ հանգստանաս, ես եմ ամեն ռիլիզից հետո, կարաս մի քիչ հանգստանաս ու սկսես մյուս պրոյեկտդ, հա։ Ես զուտ ուզում եմ դուք հիշեք այս իրեկցիոնը, հա, то есть որը որ այս process-ը գնացել է, հա, դա ստրատեգիան է, այսինքն business vision, market user needs, research UX design ու development, հա, այդ իրեկցիոնն է պետք է լավ լինի, որպեսզի ձեր product-ը ոնց որ լավը լինի։ Ու այդ էլ այդ process-ներ, որը որ այդ իրեկցիոնը ստեղծում է։ Հույսով եմ ձեզ ինքը պետք կգա ձեր հետագա պրոյեկտներում, հարցեր։ Merci։ Հա, չունեք հարցեր։ Всё, хорошо։ Հարցեր չկան։ Խնդրեմ։ Հա? COVID-ը, COVID-ն ու պատերազմը։
Այս սայթը 2020 թվի սայթն է, ինքը կակվի մենք վերջ մի լագատիպը դարձրեցինք 2021 ու դրա պատճառով որ պրոյեկտը ձգձգվում է, в общем, սա հավեսը կորցնում են, հետո պետք է ինչ-որ դե ոչ մեկ հավես չուներ գործանելու, էլի, ասես մի ձև սենց հազիվ էս բան արեցինք, էլի, գլորեցինք, ամենաբարդը էդ էր։ Իսկ ամենաքարտերից ռեսերչը ինչ մեթոդներով է արվում։ Լսի, դե գիտես ինչ է, ես քեզ սենց ասեմ, ինչ որ սենց մարքեթինգային կոնկրետ մեթոդ չեմ կարող ասեմ, որ արմա, ես պրոստը Google-ով նայում եմ, փորձում եմ ինչ որ զացեպքեք գտնեմ, հասկանամ այդ product-ը ինչ ձևի պետք է լինի։ Հետո կարող է ինչ որ տարբեր մարքեթինգային tool-եր օգտագործեմ, օրինակ competitive metrics-ը կամ ասենք ինչ որ այն որ հարթություններ ալնում, որ դու competitor-ների հետ քեզ շարում ես, պրոյեկտից է կախված, ստե կոնկրետ պրոստը մի հատ վերջում մի հատ սենց flat list-էր դառը իդեաներով, այդքան բան է research-ը եղել։ Ամենաֆան մասը որն է իսկ։ Օր ամենաֆանը չեմ կարա, չեմ հիշում այս պրոյեկտում։ Չէ, կարող է եղել, ինչ որ չեմ բայ։ Սովորաբար ամենաֆան մասը հիմա կոնտենտը, որ դևերը մեջը տեստվի լցնում են, բայց sense կոնկրետ ոչ մի բան չեմ հիշում, էլի։ Ուզում եմ հետո հարցին։ Դեռ խոսեցիք տարբեր տեսակի user persona-ների մասին ու այդ research-ը ոնց է եղել, ոնց եք որոշել, թե իրենք ինչ նիդեր ունեն։ Տեսեք, իմ բախտը բերել էր, որ ամենալավ պրոյեկտը այդ այն պրոյեկտը, որի user-ը որ դու ես, причем ես համ speaker եմ, համ attendee եմ, հա։ Պլյուս խոսացել եմ, օրինակ չգիտեմ, Ստյոպը attendee է 100 տարվա, իր հետ եմ խոսացել, այսինքն այն պերսոնաներին, որոնք որ այս ինչ տիպի են իրանք ու ոնց են իրանք օգտագործում, ես գիտեի, որովհետև ես, չեմ, 10 տարի է այս իվենթին գալիս եմ, հա։ Ուրիշ պրոյեկտների դեպքում դու պետք է ջոկես, նու օրինակ կարող է բիզնեսը քեզ է տասի, հա, որ մենք օրինակ, չգիտեմ, կախված է պրոյեկտի տիպից, եթե դու օրինակ ստարտափ ես, դու կարող ես քո տենց իդեալական պերսոնային նորմալ չիմանաս, հա, տես մոտավորապես ջոկես ինչ տիպի է ինքը, հետո կարող է այդ պերսոնան ճեղքվի դառնա երկու առանձին պերսոնա։ Նենց որ նու կոնկրետ այս դեպքում մենք գիտեինք իրանք ովքեր են, ուրիշ դեպքերում շատ տարբեր ձևով ես դու այդ figure out անում, էլի։ Կարող է դաժե գիտեք ոնց է, բայց օրինակ կարող է product լինի, որ կարա նախատեսված լինի mass market-ի համար, կարա product լինի, որ նախատեսված լինի սուպեր հարուստ մարդկանց վրա։ Ու այդ սուպեր հարուստ մարդկանց մեջ կամ պերսոնաներ լինեն ուրիշ, օրինակ ultra high net worth individual-ը իրանք ավելի պարավ են, իրանք ուրիշ դարդեր ունեն, հա, մտածում են այդ փողը, որ իրանք դեբիլ պատոմիկներին տան, ոնց են բան անելու, որ չցփխեն, հա, այն բաները, ջահելները, չգիտեմ, կարող է մտածում են, բա որ պապս փողը տա, ոնց եմ անելու, որ չքրվի։ Այսինքն, սենց ինչ-որ տարբեր դու պետք է research անես, դա research-ով է գալ, պետք է փորձես ջոգես այդ շուկան ոնց է շնչում, user-ները ոնց են behave անում իրանք այդ շուկայում։ Այդ մասով ավելի շատ իմ UX-ը կարա խոսա, ես իրավասու չեմ պատասխանեմ, բայց մեր պատխոդն է, որ պետք է լինի ոչ ավել քան պետք է ու ոչ պակաս քան պետք է։ То есть եթե այդ կոնտենտը սայթի վրա value է տալի user-ին, user-ը մեծ հավանականությամբ այդ կոնտենտը consume կանի, հա։ Իսկ եթե չէ, ոնց ուզում ես իրան ուզում ես աճդիր, ուզում ես ձաղդիր, այդ տենց չի աշխատելու, բայց ավելի կոնկրետ UX-ը կասեր էլի, խիա տենց դասավոր է։ Все, хорошо.